Ինչպես է անցել Արսեն Հարությունյանի հարսանիքը, ինչ մեծ իրադարձություն է տեղի ունեցել Ռաֆիկ Հարությունյանի կյանքում, ինչ է գրում Բրոնզկամարտի միջազգային ֆեդերացիան Անի Հովսեփյանի մասին, ուր է գնացել Արթուր Դավթյանը Լիվերպուլում գիշերով, ինչ հրապարակումներով են աչքի ընկել ֆուտբոլի Հայաստանի հավաքականի անդամները նախորդ չափած։ Այս և այլ հարցերի պատասխանները կտա Sportnet Live-ը հենց հիմա։ Հոկտեմբերի 27-ին ազատ ոչի իմշամարտի Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի կրկնակի բրոնզե մեդալակիր, աշխարհի միջև 23 տարեկանների կրկնակի չեմպիոն Արսեն Հարությունյանն ամուսնացել է։ Երիտասարդ ըմբիշի ընտրելը Դիանա Ադիբեկյանն է։ Զույգի պսակադրության արարողությունը տեղի ունեցել Մասիս քաղաքի Սուրբ Թադեոս եկեղեցում։ Եվրոպայի կրկնակի չեմպիոնի հարսանիքին հրավիրված են հայկական մարզաշխարհի ներկայացուցիչներ, թիմակիցներ, որոնք արարողության ողջ օրվա ընթացքում տարբեր թոյներ էին հրապարակում։ Ահա թե ինչպես է անցել սիրված ըմբիշի հարսանիքը։ Ամուսնության հաջորդ օրը նորապսակ Արսենը Facebook-ում կարճ տեսահոլովակ տեղադրեց և գրեց. «Կյանքումս կատարվեց մի կարևոր իրադարձություն, որին շատ էինք սպասել։ Պսակադրվեցինք, ստացանք Աստծո օրնությունը»։ Այսուհետև ավելի պատասխանատու պետք է լինենք ու հավատարիմ միմյանց հանդեպ։ Ցանկանում եմ բոլոր զույգերի կյանքում այս հեքիաթային օրը անպայման գա։ Շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր մեր կողքին են և կիսում էին մեր ուրախությունը մեզ հետ միասին»։ Գրել է աշխարհի բրոնզե մեդալակիրը։ Ծանրամարտի Եվրոպայի չեմպիոն, երիտասարդների աշխարհի բրոնզե մեդալակիր, Եվրոպայի միջև 23 տարեկանների չեմպիոն Ռաֆիկ Հարությունյանը նշանադրվել է։ Գյումրեցի ծանրորդի ընտրյալը Էսմերալդան է։ Նշանադրության արարողությունը տեղի է ունեցել Արմավիրի Փարադիս Հոլ ռեստորանում։ Ռաֆիկ Հարությունյանը ծանրամարտի Եվրոպայի գործող չեմպիոնն է։ Հունիսի 1-ին Ալբանիայի մայրաքաղաք Տիրանայում անցկացված ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում 81 կիլոգրամ քաշային կարգում Ռաֆիկ Հարությունյանը չեմպիոնի կոչումը նվաճեց երկամարտում 354 կիլոգրամ արդյունքով։ UFC Մարտիկ Մերսիկ Բաղդասարյանը հայր է դարձել։ Այդ մասին նորաթուխ հայրիկը հայտնել է Instagram-ում՝ տեղադրելով փոքրիկի լուսանկարները։ Մերսիկ Բաղդասարյանի առաջնեկը աղջիկ է, զույգը փոքրիկին անվանել է Մալենա։ UFC Մարտիկի դուստրը լույս աշխարհը եկել սեպտեմբերի 21-ին։ Հոկտեմբերի 30-ին ծնողները մեծ շուկով նշել են փոքրիկ Մալենայի 40 օրականը, և այդ օրը նոր Մերսիկ Բաղդասարյանը ցուցադրել է իր փոքրիկին։ Արթուր Դավթյանը ներկա է եղել անհայտ դիմակահանդեսի։ Այս օրերին Լիվերպուլում գտնվող սպորտային մարմնամարզության Հայաստանի հավաքականի անդամները աշխարհի առաջնության օրերին հասցնում են նաև զբոսնել անգլիական քաղաքով, որոնցից մեկի ժամանակ ականատես են եղել անհայտ դիմակահանդեսի։ Տոկիոյի օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիրը տեսանկարահանել է անհասկանալի կառնավալը և տեղադրել Instagram-ի ստորի բաժնում։ Նշենք, որ առաջին տեղով եզրափակիչ դուրս եկած Արթուր Դավթյանն այսօր երեկոյան Լիվերպուլում պայքարելու է աշխարհի չեմպիոնի տիտղոսի համար։ Բրոնզկամարտի միջազգային ֆեդերացիայի Instagram-ի պաշտոնական էջն անդրադարձել է Եվրոպայի նորընտրած չեմպիոն Անի Հովսեփյանին։ Ֆեդերացիայի էջը պատմել է Անիի անցաշնապարի մասին և հատվածներ ներկայացրել Եվրոպայի չեմպիոնի eBay-ին տված հարցազրույցից։ Անի Հովսեփյանը հարցազրույցում խոսել է մանկության տարիների սպորտով զբաղվելու դժվարությունների, բարձ ճանապարհի և մեծ հաղթանակի մասին։ Նա նաև պատմել է, թե ինչպես է մարզվելու համար շաբաթական 3 անգամ Դարալիկից Երևան 150 կիլոմետր ճանապարհ անցել, թե ինչ դժվարություններով են նրա ծնողները միջոցներ հայթայթել մարզումների ուղարկելու համար։ Instagram-յան հրապարակումն ունի շուրջ 1500 լայք, eBay-ի պաշտոնական էջն Instagram-ում ունի 256,000 հետևորդ։ Նոյեմբերի 1-ին Ռուսիմե Խուշուզյանը տոնում էր կրտսեր որդու 3 ամյակը։ Անվանի ծանրորդուհին որդու ծննդյան կապակցությամբ գեղեցիկ ընտանեկան ֆոտոշարք էր կազմակերպել։ Եվրոպայի չեմպիոնը 2 որդի ունի Աշոտը և Մարկը։ Կրտսեր որդին 3 ամյա Մարկը աչքի է ընկնում յուրահատուկ տարբերվող արտաքինով։ Հայաստանի առաջատար դահուկավազորդ Միքայել Միքայելյանի կինը Վալերիա Միքայելյանը Facebook-յան գրառումով յուրահատուկ սիրո խոստովանություն է արել ամուսնուն։ «Մեծ պայթյունի ժամանակ տիեզերքի բոլոր ատոմները սեղմվեցին մեկ կետի մեջ և պայթեցին։ Մեր ատոմները ժամանակին միասին են եղել և 14 միլիարդ տարվա ընթացքում մի քանի անգամ բախվել են իրար։ Իմ ատոմները ճանաչել են քո ատոմները, իմ ատոմները միշտ սիրել են քո ատոմները»։ Գրել է դահուկավազորդի կինը և թեգել ամուսնուն։ Մեկնաբանություններում Միկա Միքայելյանը չի արձագանքել սիրո խոստովանությանը, փոխարենը զույգի երկրպագուներն են հիացել Գեղեցկուհի Վալերիայի սիրո արտահայտման յուրահատուկ ձևով։ Հիշեցնենք, որ Հայաստանի առաջատար դահուկավազորդը ամուսնացել էր այս տարվա ապրիլի 22-ին Կրասնոդարում։ Ֆուտբոլի Հայաստանի հավաքականի անդամներն այս շրջանում ազատ ժամանակը նախընտրում են անցկացնել ընտանիքի անդամների հետ, մասնավորապես երեխաների հետ։ Նախորդ շաբաթվա հրապարակումներում ֆուտբոլիստների միկրոբլոգները գլխավորում էին այս լուսանկարները։